Բարի երեկո, որևէ երկրում, որևէ ընտրություն, աստեղության քննություն է ոչ միայն քաղաքական ուժերի, ընտրություններին մասնակցող քաղաքական ուժերի, քաղաքական գործիչների, թեկնածուների համար, այլ նաև զանգվածային լրատվամիջոցների, եւ եթե խոսում ենք ազատ արդար թափանցիկ ընտրություններ անցկացնելու անհրաժեշտության մասին, ապա դրա համար պատասխանատու պիտի լինեն ոչ միայն ընտրությունները կազմակերպող անցկացնող մարմինները, այլ նաև զանգվածային լրատվության միջոցները. Սա երկրի հարցը ծրագիրն է, ծրագրի հովանավորը Սանդորո Ապրանքանիչն է. Սանդորա, լիարժեք դարձրու կյանքդ։ Երկրի հարցը ծրագրում ես այսօր զրուցելու եմ Երևանի մամուլի ակումբի նախագահ Բորիս Նավասարդյանի հետ բարի երեկո։ Հիշում եք ընտրություններում զանգվածային լրատվամիջոցների դերի մասին այս թեմայով մենք զրուցել ենք նաև նախորդ համապետական ընտրություններից առաջ, խորհրդարանական ընտրություններից առաջ։ Այն ժամանակ դուք նշեցիք, որ հեռուստատեսությունը շարունակում է պահպանել իր ավանդական առաջատար դիրքերը, բայց կարծիք հայտնեցիք, որ հաջորդ ընտրություններին, այսինքն հիմա, միգուցե ավելի սրված լինի պայքարը հեռուստատեսության և ինտերնետային լրատվամիջոցների միջև։ Հիմա արդեն հաջորդ ընտրությունները եկել են, ինչ իրավիճակի այս մրցակցության մեջ։ Ես կասեի, որ այն մարտահրավերը, որը նշեցիք լրատվամիջոցների համար նախընտրական փուլում և փորձությունը, ինձ թվում է, այս ընտրություններից առաջ լրատվամիջոցների, մասնավորապես պրոֆեսիոնալ և ավանդական լրատվամիջոցների համար առավել մեծ փորձություն էր, քանի որ կար ակնհայտ անորոշություն տեղեկատվական, փաստերի պարզության պակաս, և իհարկե այդ իրավիճակում որոշակի առավելություն ստացան ոչ պրոֆեսիոնալ լրատվամիջոցները, այսինքն օնլայն ինտերնետային լրատվամիջոցները, որտեղ դու պարտավոր չես բոլոր փաստերը ստուգել, միայն ճշգրիտ տեղեկություններ հաղորդել։ Ես դրա համար նախ ուզեցի սկսենք հեռուստատեսություն, թե ինտերնետային լրատվամիջոցները այս պայքարում հիմա ով է ավելի առաջատար դիրքերում, հետո արդեն պիտի գայի ինտերնետային և նաև այլ տեղին սկանդալային։ Ես դրա մասին եմ ասում, որ այդ իրավիճակում որոշակի առավելություն ստացավ հեռուստատեսության նկատմամբ ինտերնետը, քանի որ այն, ինչ կարող էր ինտերնետը իրեն թույլ տալ, պրոֆեսիոնալ հեռուստաընկերությունները երևի չէին կարող։ Ինչ? Այսինքն բամբասանքների, ասեկոսների վրա հենված կամ երկու մարդու հանդիպման մասին ճշգրիտ և հավաստի աղբյուրներից տեղեկություններ տալ, դա իհարկե կարող էր իրեն թույլ տալ միայն ոչ պրոֆեսիոնալ մամուլը, ոչ պրոֆեսիոնալ լրագրողները, քանի որ իրենք զուտ կոմունիկացիայի շփման վիճակում են գտնվում, և այն հանրային պատասխանատվությունը, որ ունեն պրոֆեսիոնալ լրատվամիջոցները, ուղղակի իրենց վրա չեն կրում։ Այսինքն կարող ենք փաստել, որ հիմա գոնե այս ժամանակաշրջանում ինտերնետային, ես չմիացնեմ, այսպես ինտերնետայինը դեղին և սկանդալայինի հետ, մի փոքր գուցե առանձնացնեմ, բայց այդ դեղին սկանդալային լրատվամիջոցները ավելի մեծ սոցիալական դերակատարություն սկսեցին ունենալ, քան ավանդական ավելի պատասխանատու լրատվամիջոցները, այսպես ասեմ։ Պատկերացնենք, եթե չկա որոշակյություն, ինչպես մեզ մոտ օկտեմբեր, նոյեմբեր, դեկտեմբերի առաջին կես, եթե վերցնենք, կար անորոշություն, ով է թեկնածությունը դնելու, ով չի դնելու, և հիմքերել չկային ենթադրություններ, վերլուծություններ, կամ այդ հիմքերը բավականին սահմանափակ են, և մենք ձեզ հետ նստած լինեինք, ասենք, մեր կամ ձեր տան խոհանոցում, և ուղղակի զրույց անեինք, հա՞, այն ինչ կարող է սոցիալական ցանցերը իրենց թույլ տալ։ Պարզ է, որ այդ մեր զրույցը անորոշության պայմաններում շատ ավելի հետաքրքիր կլներ կողմնակի լսողների, նայողների համար, կամ ասենք այս տաղավարում մեր հարցազրույցը, չէ՞, քանի որ այստեղ մենք պիտի միայն պատասխանատու հայտարարությունները ցանցերի արտադրանքը ավելի մեծ պահանջարկ է վայելում։ Փաստորեն այդ անորոշության պայմաններում, այո, և
հոկտեմբերից դեկտեմբեր ընկած ժամանակը նրանք ահագին ֆորա ստացան պրոֆեսիոնալ ուրեմնում հասարակության ճշգրտված տեղեկատվություն ստանալու պահանջարկը պահանջարկը եթե չկա այդպիսի տեղեկություն տեղեկություն չկա դուք չեք կարող Ну, օրինակի համար Սերժ Սարգսյանի եւ Գագիկ Ծառուկյանի դեմ առ դեմ խոսակցությունը հաղորդեք ձեր հեռուստայի եթերով։ Այն դեպքում, որ Facebook-ում հանգիստ կարելի էր ցանկացած ենթադրություններ բովանդակության մասին տալ։ Եվ սա ոչ միայն քաղաքական իրավություններին, իրադարձություններին, զարգացումներին է վերաբերում, այլ ընդհանրապես, ասենք վերջին 1-2 օրվա ընթացքում այնքան եղան այդ կարգի տեղեկություններ տարածվեցին, որ հետո պարզվում է բացարձակապես, չգիտեմ, մարդու օրգանների հետ կապված տեղեկություն, հետո պարզվում է, որ այդպես մի բան հնարավոր չի, այսօր դպրոցում կրթահամալիրում տեղի ունեցող իրադարձություն, եւ մինչեւ Վենեսուելա հասանք Չավեսի մահ, հետո պարզվում է, որ ինչ մահ, ինչ բան։ Այո, եւ պաստորեն միջապես բազմապատկվում է լսարանը այդ կարգի լուրերի, որտեւ բավական է, որ սոցիալական ցանցերում մի այդպիսի սենսացիոն հայտարություն ինչ որ մեկ անի անկախ նրանից իրականում տեղյակ է թե ոչ անմիջապես այդ հետարքիր տեղեկությունը իր տեղն է գտնում blog news-ում, չգիտեմ, ելի մի քանի ինտերնետային աղբյուրներում, որտեղ որոնք արդեն բազմահազարանոց լսարանում են, ասես նույնիսկ սոցիալական չի հիմա։ Շատ դժվար է։ Այսօր սոցիալական նույն Facebook-ում էր կարծում մի գրառում հանդիպեցի, որ ասենք առավոտ հավաքվում են ժամը 10:20-ին օրինակի համար մի սենսացիոն լուր է տեղադրվում, մեկ ժամ ասենք հետո մեկ երկրորդ սենսացիոն լուրը, հետո ստուգում է այցելուների քանակը, հետո դա ներկայացվում է գովազդատուին, հետո հերքում են առաջի լուրը, հերքում են երկրորդ լուրը եւ մտածում են թե հաջորդ օրը ինչ լուր պիտի լինի։ Դե հիմա ձեզ համար ռևանշի ժամանակն է եկել, հիմա որոշվել են 8 տեխնացուները եւ դուք կարող եք իրենց տաղավար հրավիրել եւ էքսկլյուզիվ հարցազրույցներ ունենալ, այն ինչ ինտերնետը երեւի դժվարությամբ կարող է անել։ Լավ, թե ինչ նորմերով պիտի առաջնորդվեն զանգվածային լրատվամիջոցները, այս մասին շատ է խոսվել, մեր նախորդ հանդիպման ժամանակ էլ ենք խոսել, հա, առավելագույն լուսաբանում, հավասարակշռվածություն, անաչառություն, օբյեկտիվություն, թվում նաև բանավիճային հաղորդումներում, հարցազրույցներում, քննարկումներում եւ այլն եւ այլն։ Ձեր այս տարիների փորձը, մոնիտորինգը ինչ է ցույց տալիս, ինչքանով են շահագրգիր մեր լրատվամիջոցները, խոսքը ավանդական լրատվամիջոցների մասին է, ինչքանով են շահագրգիր այս նորմերով առաջնորդվելու։ Անկախ նրանից շահագրգիր են թե ոչ, ստիպված են այս նորմաներով շարունակել աշխատել, այսինքն սկսել են աշխատել ըստ խորհրդանական ընտրություններից անմիջապես առաջ, կարգավորող շրջանակները նկատի ունենք, եւ կարգավորող շրջանները եւ օբյեկտիվ իրավիճակ։ Հասկանում եք, եթե դու ճունես ինֆորմացիա տալու ամենաշնոր, ինչպես երկար տարիներով ներ հերոստատեսությունը, ամեն դեպքում համատել հերոստատեսության եւ տպագիր թերթերի լսարանը հնարավոր չէր, այսօր մրցակցություն կա եւ մրցակիցը կաշկանդված չէ որևէ քաղաքական պատվերներով, հա, կամ մի մաս այդ մրցակցային դաշտի որևէ պարտավորություններով, որևէ, չգիտեմ, կախվածություններով քաղաքական խմբավորումների եւ կուսակցությունների հետ, եւ որպեսի այդ մրցակցությունը կարողանա հերոստատեսությունը դիմանալ այդ մրցակցությանը, նաև պարտավոր է որոշակի այդ սկզբունքները պահպանել հավասարության, չնայած ես ուզում եմ, որ մանավանդ այս քաղաքական իրավիճակում մենք հասկանանք ինչ է նշանակում հավասար հնարավորություններ տրամադրելը։ Դա բացարձակապես չի նշանակում, ուզում եմ եւս մեկ անգամ կրկնել, որ անպայման ռոպե առ ռոպե համընկնեն ծավալները, ասենք տրամադրված հաշվի առնվում ռոպե առ ռոպե։ Դա իհարկե, դա իհարկե ճիշտ մոտեցում չի, խոսքը նրա մասին չի, որ չպետք է լինի խտրականություն։ Այսինքն, եթե հավասարապես ակտիվ են տեխնացուները, եթե հավասարապես պատրաստական են գալ եւ հարցազրույցների մասնակցել, մամուլի ասուլիսների մասնակցել, այդ դեպքում իհարկե հավասար հնարավորություններից պետք է օգտվեն, բայց եթե իրենցից է գալիս պասիվությունը արհեստականորեն,
apahovel nu în țavala ușadruțean, iar că da zavești că liner. Zeci, anscațărați monitoringul ta, nachinum inși pe sine, motețumi, hima inși pe sine. Azi că nachinum el, cât numai vor iată tehnațul, încă și agărgir, și încă pasive, încă ce ți-a încanum, concret, ai strat la miciocov, lusa banvel, nachantrum, ai în mecă, ai în jamanac, tu camarul mec, ta vocea vasaruțiun, vocea vasaracșoruațiun, te hima e. Era ca un mermotețum în nuiner, iar vii în calumă, mermotețum în tarbe. Ce, într-adevăr, ca să fie calumă ceapeic, asta e că ai și tehnațul intervele, ai scan eterajam, ai și tehnațul in, asta e că cărcănachi aveleșat. Mai e în calum. Եթե խոսքը թվային տվյալների մասին է, թվային տվյալներով նույն պատկերը մենք տալու ենք եւ կարող է եւ թվերը տարբերվեն, բայց եթե մեր վերլուծությունը եւ մեր եզրակացությունները մարդիկ ավելի ուշադիր կարդան, կտեսնեն, որ մենք դա դրանում խնդիր ենք տեսնում այն դեպքում, եթե դրսևորվում է եւ ապացուցվում է խտրականություն որևէ տեխնացուի նկատմամբ։ Եվ ասենք մինչև 2012-ի խորհրդարանական ընտրությունները մենք այդ կարգի խտրականություններ միշտ տեսնում էինք եւ ապացուցում էինք, այսինքն թվերի տարբերությունը գալիս էր ոչ թե որևէ տեխնացուի пассивությունից, այլ գալիս էր նրանից, որ իր նկատմամբ կար ոչ օբյեկտիվ վերաբերմունք, այսինքն ինքը շատ ավելի քիչ ժամանակ էր ստանում մանավանդ պաշտոնական կարոսությունից առաջ, հա, պաշտոնական կարոսության ժամանակ մի քիչ բալանսը պահպանվում էր, բայց նախորդ ամիսներին մենք տեսնում էինք մեծ տարբերություն։ Եվ բացի դրանից այդ հիշատակումների կամ անդրադարձների երանգները, երանգավորումը խիստ տարբերվում էր։ Մեկ տեխնացուի նկատմամբ միայն դրական համատեքստում, մյուսի դեպքում հիմնականում բացասական։ Խորհրդարանական ընտրություններին այդ վիճակը բավականաչափ շուտ մեծ։ Մենք կարող ենք ասել, այո, որ խտրականության հստակ ակնհայտ դրսևորում մենք չենք ֆիքսել։ Լավ, կարելի է մի փոքր խոսել նրա մասին, որ մեծամասնական որոշ տեխնացուներին հրավիրում էին այդ նույն տարածքից, ուրիշներին չէին հրավիրում, ֆորմալ առումով դա իհարկե օրենքի խախտում է, բայց եթե նայենք, որ 5 տեխնացուից միայն 2-ն էին հետարքիր հանրության առաջ, մնացած առանձնապես չէին էլ հավակնում, որ իրենց հրավիրեն, չնայած փաստել չկա, որ հրավիրեն, դրա համար ասում եմ, որ ֆորմալ խախտում կա, բայց ես չէի ասի, որ դա մի վճռական նշանակություն ունեցա։ Եթե շահագրգիր լինեին, անպայման ձեռքը գտնեին, չէ, ասելու, որ սենց չէ կանչում եվ էլ։ Լավ, սա զուտ այսպես թվային բանով, իսկ եթե ասենք այն դեպքերում, երբ որ քաղաքական գովազդը մատուցվում է լուրի փաթեթավորմամբ, այս սա ինչպես է արտացոլվում ձեր բան մոնիտորինգի մեջ։ Բազմաթիվ անուղակի վկայություններ կարող են լինել, նույն երանգավորումը, ասենք մի ռեպորտաժում կարող են գտնել այնպիսի մասնակիցներին հանրահավաքի, հա, ասենք նախընտրական, որոնք միայն դրական բաներ են խոսում հանրահավաք կազմակերպող տեխնացուի մասին, մյուսի դեպքում կամ չեզոք կամ միայն բացասական։ Պարզ է, որ եթե լրագրողը փորձում է խոսցնել հանրությանը, ինքը կարող է գտնել տարբեր կարծիքներ հայտնողներին, միշտ էլ, եթե պրոֆեսիոնալ փորձարու լրագրող է եւ ցանկանում է տալ օբյեկտիվ պատկեր հանրավարակի մեջ, ասենք եթե եկել են հանրավարակ, մեծամասնությունը ենթադրաբար պիտի դրական խոսեն, այդ լրագրողը դիմանկա գտնի նաեւ բացասականները, որը պարտադիր չի, կամ գիտեք, կարելի է ի վերջո ոչ պարտադիր, եթե ուզում ես ամեն դեպքում բալանսը պահպանես, գտնել ինչ-որ մեկին, որը նույնիսկ չի մասնակցել հանրահավաքին, հակառակորդի ճամբարից որևէ մեկին, որը այս կամ այն գնահատական կկարողանար հավասարակշռել նաև հակափաստարկներով։ Ինչու՞ արհեստական հավասարակշռելու բան չի առաջանում։ Իհարկե, իհարկե, բայց եթե որևէ տեխնացու սկսում է խոսել, որ ինքը ժողովրդի համար սիրտը կտա, ամեն ինչը կտա, իր բոլոր ունեցվածքը կտա, եւ մարդիկ հանրահավաքին մասնակցողները ասում են, հա, իրոք դա այդպես է, մենք միայն իրա վրա ենք հույսներս դնում, իհարկե միշտ հակապաստարկ պետք է, հակառակ դեպքում պատկերը չի լինի բավարար հավասարակշռված։ Լավ, Եվրոպայի խորհրդի նախարարների հանձնարարականում գրված է նաև պատասխանելու իրավունքի մասին, սրանք անդրադառնանք արդեն փոքր դադարից հետո, հիշեցնեմ, սա երկրի հարցը ծրագիրն է, ծրագրի հովանավորը Սանդորո Ապրանքանիչն է։
Սանդորա, լիարժեք դարձրու կյանքդ։ Շարունակենք թողարկումը երկրի հարցը ծրագրում։ Ես այսօր զրուցում եմ Երևանի մամուլի ակումբի նախագահ Բորիս Նավասարդյանի հետ։ Մենք զրուցում ենք ընտրություններում զանգվածային լրատվության միջոցների դերի տերակատարության մասին։ Ուրեմն, նշեցի, որ Եվրոպայի խորհրդի նախարարների հանձնարարականում գրված է պատասխանելու իրավունքի մասին, հա, ընտրաշավի կարճատև ժամանակահատվածում ցանկացած տեխնացու կամ քաղաքական կուսակցություն ներողություն, որն ըստ օրենքի պատասխանելու իրավունք ունի, պետք է կարողանա օգտվել այդ իրավունքից։ Մեր իրականության մեջ միշտ է հնարավոր ապահովել այս պատասխանելու իրավունքը։ Ենթադրենք, օրինակ բերեմ, նախընտրական քարոզարշավի վերջին օրը, վերջին ժամերին, որևէ տեխնացու օգտագործում է իր գնաց եթերաժամանակը եւ փախարակում է մեկ այլ տեխնացուի։ Քարոզարշավը մոտ 1 րոպեից հետո սկսվում է հռչակ օրը։ Հա։ Ну, parze այդ կարգի պահանջները ինքն որ ներկայացնում են ողջ համատության սահմաններում պետք է ընկալել եւ կիրառել, եւ պարզ է, որ միշտ հնարավոր է գնահատել կար օբյեկտիվ հնարավորություն արդյոք տվյալ լրատվամիջոցի կողմից պատասխանի իրավունք տրամադրել, թե ոչ։ Եվ այստեղ մոտավորապես նույն խնդիրն է, ինչ որ հանրահավաքների հետ, հա, ասենք, եթե հանրահավաքի մեկ տեխնացուի հանրահավաքների ժամանակ միայն դրական ինչ որ գնահատականներ են հնչում, մյուսի դեպքում միայն չեզոք կամ բացասական, դա նշանակում է, որ տվյալ տեխնացուն կարողանում է հանրահավաքները եւ ամբողջ ընտրաշավին լրագրողների մասնակցությունը օգտագործել որպես իր քարոզչություն։ Եվ այստեղ իհարկե սահմանը տեղեկատվական լուսաբանման եւ քարոզչության խախտումը։ Եվ այնպես չէ, որ լրագրողը առանց որևէ, գիտեք, պրոֆեսիոնալ հնարամտության ապահովի բոլոր ներկայացված պահանջները ընտրությունների լուսաբանման նկատմամբ։ Դա պահանջում է որոշակի նաև լուրջ աշխատանք։ Լուրջ աշխատանք եւ նման դեպքերը շատ են, երբ որ ասենք հատկապես սկսնակ լրագրողների համար դժվարություններ են առաջացնում, հա, այսինքն ենթադրենք, ասենք տեխնատուներից մեկի անձի հետ անուղակիորեն կապվող բարեգործական կազմակերպության գործունեություն։ Իհարկե, ինչ պիտի անի։ Իհարկե, դու նախ պիտի խուսափի այդ կարգը, պիտի ուղղակի իմանա ամբողջ համատեքստը, հա, քաղաքական պայքարի ընտրություններից համար։ Պիտի այնպեսի լրագրող լինի, որ գիտի ցանկացած բարեգործական կազմակերպության անունը, նրա պատմությունը, նրա կապվածությունները։ Բայց ինչու՞մ է կանոն լրագրողի աշխատանքը, հո միայն պատկերը չտա։ Իսկ եթե տեխնատուներից մեկը գործող պաշտոնյա է եւ աշխատում է, հանդիպումներ է ունենում, այցեր է ունենում, չգիտեմ, աշխատանքային հազար ու մի բան, որ պիտի լուսաբանվի եւ առաջանում է այդ ոչ հավասարությունը։ Մարդը պաշտոնյա է, աշխատում է։ Ընդ որում դա, գիտեմ, ոչ միայն մեր երկրում ընդհանրապես։ Սրա պատասխանն էլ մարդկային պատմության մեջ բազմաթիվ գտնվել են, առաջինը ինքը հենց պաշտոնյայից պետք է պահանջել, որ եթե ինքը որպես տեխնացու կամ իր կուսակցությունը մասնակցում են ընտրությունների, ինքը պիտի հնարավորինս սահմանափակի իր հանրային երևալու առիթները։ Երկրորդը, լրագրողը պիտի տարբեր ձևով լուսաբանի այդ պաշտոնական հանդիպումները, քան մինչև նախընտրական քարոզչության շրջանը։ Եթե մինչև նախընտրական քարոզչության շրջանը կարող էր 3 րոպե տրամադրել, հա, այդ կարգի ռեպորտաժին, նախընտրական փուլում ոչ թե 7 պետք է դարձնել, ինչպես շատ դեպքերում ես մոտ է լինում, հա, այլ կարակը կրճատել կես րոպե, միայն 4 տեղեկություններ տալ։ Իսկան դրանք արդեն տասնյակ տարիների ընթացքում մշակված կանոններ են, որոնք պետք է իմանալ եւ կիրառել։ Կան կանոններ, իհարկե, իմանալ, կիրառել, զարգացած ժողովրդավարությամբ երկրներում նաեւ ավանդույթ կա, որ մեզ մոտ դեռևս չեմ կարող ասել, թե կա, նոր-նոր պիտի ձևավորվի, եւ բաներ կան, որ ասենք մեզ դեռևս անցանոթ է, բայց չի բացառվում, որ ասենք ապագայում ոչ այս, չգիտեմ, երբ իրագործվում, ասենք տեխնացուներից որևէ մեկը կեղտոտ տեխնոլոգիա է օգտագործում, հա, տեխնացուն, ասենք, կազմակերպում է մեկ այլ տեխնացուին պաշտպանող մի հանրահավաք, հանրահավաքի մասնակիցները հոմոսեքսուալիստներն են, դե արի լրատվամիջոց մեծ հանրահավաքի իրադարձությունը պիտի լուսաբանես, թե չլուսաբանես, եւ դրա, ну, դրա լուծումներից մեկը ամեն դեպքում չմոռանալ նախընտրական փուլում նաև քաղաքագետների վերլուծաբաններին, եւ ամեն դեպքում ամբողջ գործընթացի քաղաքական պատկերը տալու համար պարբերաբար
հնարավորինս անկախ կամ գոնե տարբեր կարծիքներ ունեցող վերլուծաբաններին նույնպես հնարավորություն տալ արտահայտվել, վերլուծել եւ ներկայացնել իրենց կարծիքը ընտրապայքարի մասին։ Դա էլ է կողմնորոշում ի վերջո եւ օգնում է կողմնորոշվել ընտրողներին։ Իսկ դուք ուշադրություն դարձնում եք այն ծրագրերի վրա, որոնք անմիջականորեն կապված չեն ընտրաշավի հետ, բայց կարող են որոշակի ազդեցություն ունենալ։ Ես կարող եմ օրինակներ բերել, եթե ասենք ենթադրենք, պատահական այսպես տեսական, հա, մեր պրակտիկայում չէ, ենթադրենք տեխնացուներից մեկը մասնակցում է հեռուստատեսային ինտելեկտուալ խաղի և շատ դժվար հարցերում ինքը կարողանում է հաղթող դուրս գալ, կամ չգիտեմ, սերիալում բացասաբար են ներկայացվում տեխնացուներից մեկի պաշտոնավարման ժամանակահատվածը, հիշում են դժվարությունները, այսինքն ուղղակիորեն կարոզաշավի հետ կապ չունեցող հաղորդումներին ոչ լրատվություն է, ոչ ինֆորմացիոն ծրագիր է, ոչ բանավիճային, ոչ հարցազրույցային, ոչ այս ոչ այն, բայց կարոզաշավի ընթացքում տարբեր ձևեր հնարներ կարող են լինել։ Եվ հենց դա է պատճառը, որ ցանկացած պատասխանատու մշտադիտարկման մոնիտորինգի ժամանակ նայվում են ոչ միայն տեղեկատվական եւ քաղաքական հաղորդումները, այլ ուշադրություն դարձնում եք անպայման եւ ոչ միայն մեկ, եթե հիշենք, նաեւ հեռուստատեսյան եւ ռադիո ազգային հանձնաժողովի մեթոդաբանությամբ նախատեսված էր նայել երկերը, ինչքանով հնարավոր է, որ տեխնացուները կամ կուսակցությունները այս կամ այն համատեքստում հիշատակվեն այդ կարգի գեղարվեստական գործերում, դա էլ է հաշվի առնվում, դա էլ է ֆիքսվում եւ դա էլ է արտահայտվում մշտադիտարկման արդյունքներում, եւ թվային, եւ անալիտիկ։ Ձեր մեթոդաբանությունը ինչ որ եղել է նախորդ ընտրությունների ժամանակ նույնն է, թե ինչ որ փոփոխությունների ենթարկվել։ Մեծ տարբերություն կա մեր մեթոդաբանությունների մեջ, որոնք կիրառվում են նախընտրական քարոզչության շրջանում եւ դրան նախորդող ժամանակաշրջանում, որտեղ նախորդող ժամանակաշրջանը միշտ ունի որոշակի առանձնահատկություններ եւ այդքան հստակ օրենքներով չի կարգավորվում, այսինքն այստեղ մենք ունենք նախընտրական քարոզաշավի նախորդող ժամանակահատված, որովհետեւ ես չեմ էլ հանդիպել, որ սահմանված լինի, եւ այդ դեպքում չեմ էլ հանդիպել, որ այդ ժամանակահատվածում քաղաքական գովազդը արգելվում է կամ եւ դրանից շատ օգտվում են նաեւ իրականում, եթե չի արգելվում, որոշ սահմանումներ ունենք նախընտրական կարոզչության նախորդող, այսինքն ընտրությունների նախորդող ժամանակաշրջանի համար, բայց ընտրությունների նախորդող ժամանակաշրջան նախընտրական կարոզաշարն է, իմ խոսքը նախընտրական մեր օրենսդրությամբ նրանք համընկնում են, բայց իրականում չպետք է համընկնեն, որտեվ ընտրությունների նախորդող ժամանակաշրջանը, եթե ավելի խորը մոտենանք այդ հասկացությանը, ավելի մեծ պիտի լինի, դա երբեք 4-5 շաբաթ չի կարող լինել, բայց ցավոք մեզ մոտ համընկնում է, իրականում մեծ էլ է, այո, իրականում շատ ավելի մեծ է, բայց ցավոք, եւ մենք արդեն քանի տարի է ասում ենք, որ առանձին կարգավորում պետք է նաեւ այդ ժամանակաշրջանի համար, իհարկե այն նույնը չպետք է լինի ինչ նախընտրական քարոզչության փուլի համար, բայց ամեն դեպքում քաղաքական գովազդի արգելք, օրինակ, պետք է ակնհայտորեն կիրառվի։ Հիմա այդ արգելքը չկա, որտեղ այն համընկնում է նախընտրական քարոզչության ժամանակ, երբ հակառակը պետք է քաղաքական քարոզչությունը լինի։ Իսկ ճասեցիք, մեթոդաբանության մեջ ինչ փոփոխություններ են եղել։ Այո, եւ եթե խոսքը գնում է այդ նախընտրական քարոզչությանը նախորդող ժամանակաշրջանին, ելնելով քաղաքական իրավիճակի առանձնահատկություններից, մենք բավականին լուրջ փոփոխություններ ենք մտցնում մեր մեթոդաբանության մեջ, եթե մենք համեմատենք, ասենք, խորհրդարանական ընտրություններից առաջ ընկած ժամանակաշրջանը, այնտեղ կար հստակություն բավականին, ով է մասնակցելու, ինչպես է մասնակցելու, եւ այդ պատճառով մեթոդաբանությունը բավականին նման էր նախընտրական քարոզչության շրջանին։ Այս անգամ կտրականապես տարբեր էր եւ անորոշություններ, քանի որ անորոշություն էր, եւ մենք չէինք կարող գրեինք, որ նայում ենք այսինչ 10 տեխնացուին կամ այսինչ 10 կուսակցություններին, մենք ստիպված ենք նայել բոլորին, եւ ի վերջո մոտ 40 հոգու հետեւից այնպես ընկած ռոպեներ եւ վարկյաններ էինք հաշվում, դա ընդամենը մեկ օրինակ մեթոդաբանական տարբերություններից, և եթե դա հաշվի չառնես, անիմաստ կլինի ընդհանրապես այդ շրջանի մշտադիտարկումը, քանի որ օրենսդրական կարգավորում չկա, դու չգիտես ինչ սկզբունքներից, ինչ նորմերից պետք է ելնես, և այստեղ քո քաղաքական իրավիճակի գնահատականը, վերլուծության հնարավորությունը շատ կարևոր է։ Քաղաքական գովազդի կներին արդեն ծանոթ եք հայտարարված։
հայտարարված են արդեն, ես չեմ հետևել։ Դե հա, ժամանակ ժամկետն եկել է, հայտարարված են, նախորդ անգամ որ խոսում էինք, համեմատություններ բերեց, չէ՞, առևտրային կովածտ, քաղաքական կովածտ, սոցիալական կովածտ եւ օրենքով կարգավորվեց, հիմա ուզում եմ իմանալ այս օրենքով կարգավորումը տվել է իր արդյունքը։ Այն որ առևտրային կովածտի միջինացված ինչ որ չպտի կերազանցի։ Ես դժվարանում եմ ասել ինչքանով դա հնարավորություն կտա որոշ տեխնացուներին իրոք օգտվել գովազդից, հա, քանի որ մենք շատ լավ գիտակցում ենք, որ գոնե այս ընտրություններից առաջ ունենք տեխնացուներ, որոնք իրենց ետևից առանձնապես լուրջ քաղաքական ուժեր չունեն, որոնք կարող են օգտակար լինեն ֆինանսների կուտակման առումով կամ տրամադրման առումով, եւ երևի իրենց կարծիքը պետք է հարցնել առաջին հերթին, որտեվ իհարկե այս իրավիճակում պետք է բոլորին քիչ թե շատ հնարավորություն տրամադրվի եւ ոչ միայն անվճար հանրային հեռուստատեսության գովազդի շնորհիվ, բայց եթե խոսքը գնում է նախորդ ընտրությունների մասին, ապա այդ հստակությունը ինչի վրա է հենվում այդ գինը, դա արդեն լուրջ առաջընթաց էր, քանի որ եթե հիշում եք, նախորդ ընտրությունների ժամանակ հասկացա, թե ինչի վրա է հիմնվում քաղաքական գովազդի գինը, հիմա հստակեցված է։ Գոնե հստակություն կա։ Իսկ ընտրագրավի գինը ինչի վրա է հիմնվում, ձեզ համար հստակ է, պարզ է, թե չէ։ Ну երևի երկար քննարկումների եւ հաշվարկների արդյունք է դա։ Այսինքն այնպես անել, որ ամեն դեպքում դա արկածախնդրություն չլինի բազմաթիվ մարդկանց համար, որոշակի պատասխանատվություն, որպիսի կրեն իրենց տեխնատությունը դնելով, բայց մյուս կողմից դա չդառնա արգելք իրական շանսեր ունեցող տեխնատուների համար։ Ես միգուցե ոչ պոպուլյար կարծիք արտահայտեմ, այսօր ես գնում եմ, որ 8 միլիոն դրամը դա մոտավորապես հենց այն գումարն է, որը գտնվում է ճիշտ սահմանին։ Լավ, սա մեր մի քիչ շեղվեցինք թեմայից, թե չէ կարող ենք էլի շարունակել։ Անցած անգամ խորհրդարանական ընտրություններին շատ հեռուստատեսություններ գովազդային գին չսահմանեցին ու անհայտ կամ ենթադրելի, հա, պատճառներով։ Հիմա ես չգիտեմ, կան նման բան թե դուք, հա։ Ինչ չի թվում, որ այս անգամ եթե նույնիսկ որոշ հեռուստաընկերություններ հրաժարվեն գովազդ տեղադրելուց, դրանում մենք պետք է քաղաքական միտում գտնենք, դրանում կարող են այլ բացասական միտումներ լինեն, այսինքն եթե հեռուստատեսությունը հույս չունի, որ առանձնապես գովազդի հաշվին կկարողանա մեծ գումարներ վաստակել, միգուցե ավելի ձեռնտու է հենց լրագրողական, կարծես թե քաղաքականության հետ կապ չունեցող հաղորդումների շնորհիվ հրավիրելով որպես հյուրեր տեխնացուներին, այսինքն խմբագրական կոչված հաղորդումներով, ոչ պաշտոնապես գումարներ վաստակել։ Եթե նույնիսկ լինի քաղաքականություններ չեն լինի։ Ինձ թվում է այս անգամ լինելու է միայն այս ստվերում գտնվող բիզնեսին հատուկ պատճառները, որ այս անգամ շատ ավելի հանգիստ ընտրություններ են սպասվում։ Գիտեք, շատ դժվար է, ամեն դեպքում ոչ մի տեղ չի կորել մեր այն ընտրազանգվածը, որը դժգոհ է իշխանություններից եւ այն ավանդաբար բավականին մեծ է եւ կարող է ցանկացած պահին սրություն հաղորդել ընտրական պրոցեսին, դրա համար ընդամենը պետք է, որ այդ ընտրազանգվածը ինչ-որ տեխնացուի հետ հույսեր կապի։ Այսինքն, եթե տեխնացուներից որևէ մեկը կարա այդպիսի ոգևորություն առաջացնի բողոքային ընտրազանգվածի մոտ, ապա կարող է իրավիճակը եսրվել եւ այն թվացյալ հանգստությունը, որը մենք այսօր տեսնում ենք, հոտս ծնդի։ Ամեն դեպքում մենք այդպիսի կարծես թե մեր պատմության մեջ օրինակներ ունենք։ Աստված մի առ ասի, բայց եթե ասենք այդ սրված լարված իրավիճակում տեխնատուներից մեկ ու եթերում բռնության կոչի անում, սահմանադրական կարգը բռնի կերպով տապալելու կոչի անում, ու եթերում։ Այսինքն պատասխանատվություն կրում է լրատվամիջոցը, թե ոչ։ Իհարկե ոչ, եթե խոսքը ուղի եթերի մասին է, եթե խոսքը նրա մասին է, որ ասենք ձեր մոտ ես հիմա կոչ անեմ, հա, բռնության, դուք նախ պետք է ինձ զգուշացրեք,
չի կարելի այդպես անել, ասել, որ ես խախտում եմ օրենքը, զգուշացնել հերոստանին։ Այսինքն ձեր վարողի բոլոր հնարավորություններից եւ իրավունքներից օգտվելով պետք է փորձեք ինձ սաստեք, եթե չի ստացվում, պետք է ուղղակի կանգնացնենք հաղորդումը, դադարեցնենք հաղորդումը, բայց պատասխանատվություն այդ դեպքում դուք չեք կրելու, նույնիսկ եթե արդեն գնացել է այդ կոչը։ Լավ, մեկ րոպե ես մնացել եւ վերջին հարցը, հա, լրագրողների մասնակցությունը քաղաքական գործընթացներին ոչ որպես լրագրող ես ակտիվացման ինչպես եք նայում։ Որպես հնարավոր տեխնացուներ, հա, թե նախագահականում չէ, բայց ընդհանրապես վերջին շրջանում նայում ինչու նախագահականում է, հա, որոշակի ակտիվություն եւ փորձ եղավ։ Նորմալ եմ համարում, որտեվ լրագրողի մասնագիտությունը այն մասնագիտություններից է, որը բավականին մոտ է կանգնած քաղաքականության, եւ լրագրությունից քաղաքականություն մտնելը դա միջազգային ավանդույթների շրջանակներում է, եւ երբեք չի համեմատի, ասենք, արվեստագետների մուտքի հետ, որտեվ եթե դու արվեստագետ ես եւ մտնում ես քաղաքականություն, նշանակում է դու քո գործդ պիտի դադարես կամ պիտի լուրջ չզբաղվես քաղաքականությամբ։ Երկու դեպքն էլ նույնը լրագրությունը կարծում եմ։ Այո, բայց գործնեության բնույթը շատ նման է իր, այսինքն դու չես քո գիտելիքները, քո փորձը, հա, դու չես վատնում, դու օգտագործում ես յոկուտ նոր քո գործնեության։ Շատ լավ, շնորհակալ եմ զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Ես ծրուցում եմ Երևանի մամուլի ակումբի նախագահ Բորիս Նավասարդյանի հետ, սա երկրի հարցը ծրագիրն էր, ծրագրի հովանավորը Սանդոր Ապրանքանիչն էր, ամենացեք։ Լիարժեք դարձրու կյանքդ։